Սակ ստացել է Սակրտոլու Սատամաշո բիզնես ասոցիացիա շորիս ուրդի երթանումշոնլովից մեմորանդումի գապորմդա։ Շենտախվեմի Սապուծոլձ է որգանիզացիը միսի ծայորի կոմպանիան բիշեսախև, սակստած դետ ալոր ինպորմացիաս միածուդիս։ Սատամաշու բիզնես ասոցիացիս խանձղան էլ ես գանցխադեմիտի ինդուստրիի շեմ ու սավլովիսադա մոգ է բիշեսախև առաստորի ինպորմացիը բիվցել դեպա։ Իս մետոդոլոգիա զուստաց դղերիս գումարեովիտ մետնակլեպած մոզուել է բուլիր, ումբրի սաշուալ է միթացխտեպա ասետքատ ստատիստիկ ուրի ծիպրեմիս ծարմովիտ, ադ ադգիլի ապս խշիրատ օպոնենտրբիս խրիդան ծիպրեմիս առաստորատ ապելիրեմիս շենտխոյվեպս Հած հիալուրատ բերատ գանսխոտը բա հիալուրի մոնացեմը պիզգան, ինդուստրի շեմոսավալի դա ախլովի տաջջոր թութմեջեր նակլեպի իմ սիպրեպսը, հասա չվենի օպոնենտերբի աժվերեպ են խշիրատ էրտովլիվի շեմոսավալի, մեր խելոպս դա ախլովի 7 միլիոնի դար ու աս միլիոնով դեմ։ Աղդիշտուլի դարգի խասիատ դեպա կարգովոլի թավիս է բուրեպ է բիտ, ամաստան մաչվեն է բլևս ախասիատ էպս կարգովոլի սպեցիվիկ ուրովա։ Շեսապա միսատ խարևի թաղթեպիտ ռոմ մովացգողթ էրթովլիվ թեմատուր սամուշով շեխվետրեպս, սատաց գանխիլուլի իքրեպա մետոդոլո� Աղնիշտուլի դարգիս կոմպանիևից խրիդան օֆիցիալուրի ստատիստիկիս ծարմոյությությությու սաճիրով ինպորմացիիս շեգրոյված դա զոգադատ օֆիցիալուրի ստատիստիկիս խարիսխիս գամուջովսիս։ Ահպաս անալիտիկոսիս գանմարդեպիտ հազարդուլի թամաշեպի սպերոս ռեգուլիր էպի սագիտխի սակրտոլոշի ուգեց լեմ եջի անորդեպա։ Անդրիակ Վիդիանիս գանմարդեպիտ մոսած Ամդենատաց կանսխովովով դարմ առունը մողթես, ամ ստատիստիկի ստատուա, մայնց անգոնիարում ամար այմը կանսխովովովուլ շետեկի դատոս, դա շեղուերըգելի թուարիտած շանսրոմ, աղնիշ ու սպերոշի հեգուլեցելի մայնց աչիրուարիս, Դա ակետան գավումդին էր պիսկավուրի տոասազրիսիտ միշնովովանյարիսրով կայիզարդոս էպեկտուրովա ազարդոլի թամաշեպիս բիզնեսիս դաբեկուրիս մի մարդուլովիս։ Ազարդուլի թամաշեպիս բրունված լիդան ծլամդև նիշնոլովնա դիզրդեպա սակ ստատիստնովիտ աղնիշտուլի սակվիանովիտ դակավելոլի կոմպանիևի շեմուսավան մա գասուլ ծելց 5 միլիարդ 649 միլիոնի լարի շիատգինա։ Համոստանավե օրիատաշվիտմեծ ծելց հատիկվալազ